Բարեզի սիրելի հայրենակիցներ, այն արդեն որը մի բառ չեմ ասել վատացել են, կարակ դուք ես եթերից դուրս գաք, որտեղ ես եթերը positive մտածելակերպի մասին է, որը ձեր մոտ իսպար բացակայում, այնպես որ հրաժեշտ եմ տալիս ձեզ հաջողություն։ Իսկ մնացածից ողջունում եմ, բարեզի սիրելի հայրենակիցներ, շատ հետաքրքիր բաներ եմ ձեզ այսօր պատմելու, որը շատերիդ կյանքում շատ բան կփոխի, եթե իսկապես ընկալեք դրա կարևորությունը եւ լրջությունը։ Ուրեմն Ճիշտ ասած մի քանի օր առաջ մի բան եմ ուզում ձեզ պատմեմ, աղջկաս հետ խոսում ենք, զրուցում էինք եւ ինչի համար սկսեցինք զրուցել։ Ժամը 11:30 երեկոյան եւ աղջիկս իր դասերը դեռ չէր վերջացրել եւ ինքը շատ ընկճված, ներվայնացած վիճակում էր, որ չի հասցրել եւ իր պրոյեկտի ժամկետը հենց հաջորդ օրը առավոտն էր։ Առավոտյան, ուրեմն, երբ որ մենք զրուցում էինք, ինքը ասաց, որ առավոտն է մամ, չեմ հասցնում, ես ասացի ինչով օգնեմ քեզ։ Չես կարող օգնես ես ինձ բանը, որ ես պիտի անեմ իմ ռեսերչնա, ավելի հեշտ կլինի, որ ես անեմ, քան քեզ պատմեմ ինչ ենք անում ու դու ինձ օգնես, որտեվ ավելի երկար կտևի։ Ես ասացի, օքեյ, բալես, հիմա ունենք երկու տարբերակ։ Հիմա կամ, ուրեմն, դու ինձ բացատրում ես ինչա, դու գնում ես քնելու, ես քեզ օգնում եմ ռեսերչի հարցով, առավոտյան շուտ ես արթնանում եւ գրում ես այդ թուղթը, շահադրություններ չեմ անում, ինչ էր, project մի խոսքով, կամ ասեցի Աստծուն աղոթում ենք ու ակնկալում ենք եւ հավատում ենք, որ ժամկետը երկարացնելու է դասատուտ վաղ առավոտյան։ Ինքը ծիծաղեց, չհավատաց դրան, ես իրան ասացի հավատա, ես ունեմ այդ փորձը եւ ուզում եմ, որ դու էլ նույնպես վարվես եւ հավատաս Աստծուն, որ ինքը կարող է ամեն ինչ փոխի։ Դե բնականաբար երկրորդ տարբերակ ավելի հեշտ իրան թվաց, աղոթեցինք իրար հետ, առավոտյան ինքը դասի այդ on-line դասերա դեմոս մոտ չեն գնում, ուրեմն ինձ ասեց, մոտեցավ ինձ ասեց, գիտես մամ, դու ճիշտ էիր, առավոտյան ասում եմ, մեզ գնացի դասի ու առաջին բանը, որ ասեց դասախոսը, եկավ ասեց, որ մի քանի բողոքներ եմ լսել աշակերտներից ժամկետի քչության պատճառով, դրա համար երկարացնում եմ ժամկետը, ուրեմն մեկ շաբաթով էլ։ Ու այստեղից ինչ կատարվեց, եկեք մի հատ քննենք։ Առաջին հերթին, քանի որ ես ունեմ փորձ, ես ունեմ հավատք։ Ես իմ փորձն ու հավատքը փոխանցեցի աղջկան, նա փորձեց Աստծուն եւ տեսա, որ նույն Աստծո զորությունը իր կյանքում էլ է գործում, եթե ինքը գիտի ինչպես աղոթել եւ հավատալ։ Ուրեմն իր հավատքով էլ ըստ դրա էլ Աստված իրան տվեց։ Եվ ինչ կատարվեց, իր մոտ ձևավորվեց հավատք, իր մոտ ձևավորվեց վստահություն։ Հիմա եթե ինքը ճիշտ օգտագործի դա, այդ զորությունը իր կյանքում արձակելը, նա բնականաբար շատ ավելի ուրեմն հաջողությունների կհասնի եւ իր մոտ հավատք կձևավորի։ Հիմա հենց սրա մասին էլ ես խոսելու եմ, որ ինչքան անհրաժեշտ են մեր մտքերը, թե ինչքան պետք է շատ լինեն այդ լավ մտքերը, որպեսզի փոխվի մեր կյանքը։ Ինչպես պետք է դրական նայել, երբ որ ամեն ինչ բացասական է թվում, երբ որ չարա ամեն ինչով փորձում ես քեզ խանգարի, ասենք օրինակ ջղային սմայլիկ դնի, ուշադրություն փորձի շեղել, ու դու միայն խնդում ես, ծիծաղում ես, եւ դրական բաներից ես միևնույնը խոսում եւ սովորեցնում ես մարդկանց դրական մտածել։ Սա ինչի համար ես անում, որ ասես, որ իմ հավատքը Աստծո վրա է, այլ ոչ թե այնինչ տեսնում է իմ աչքը կամ այնինչ որ իրավիճակը թելադրում է։ Հավատքը հենց դա է նշանակում։ Հենց մենք դրա մասն էլ այսօր խոսելու ենք, որ մենք պետք է կարողանանք կառավարել մեր միտքը։ Այսպիսի մի խոսք կա, հոսանքով դու կարող ես եփես շատ լավ, ուրեմն ուտելիքներ
մարդու համար, բայց կարող ես նաև այդ նույն հոսանքով այրել մարդուն եւ նա դառնա ուտելիք որդերի համար։ Այսինքն զորությունը միևնույնն է, սակայն օգտագործման ձևից է կախված, թե արդյոք դա քեզ զորացնելու է, թե քեզ այրելու է։ Ինչպես դու դա կօգտագործես։ Հիմա միտքը այդպիսի մի բան է։ Եթե դուք ճիշտ օգտագործեք այդ միտքը, ապա այն կարող է լավ օրհնություններ բերել ձեր կյանք, իսկ եթե ճիշտ չօգտագործեք ձեր միտքը, այն կարող է այրել ձեզ։ Տարբեր տեսակ փորձությունների մեջ քաշելով, հիվանդությունների առաջ կանգնեցնելով եւ այլն։ Դրա համար անհրաժեշտ է հասկանալ ինչպես կարելի է կառավարել միտքը եւ ինչ է դրա մասին ընդհանրապես ասում Աստվածաշունչը։ Արդյոք դա կարեւոր է նաեւ Աստծո համար եւ կան արդյոք պատվիրաններ կապված մտքի հետ Աստվածաշունչի մեջ։ Մենք ունենք, գիտությունը ապացուցել է 60,000 միտք օրական։ 60,000 միտք մենք ունենում ենք օրվա կտրվածքով։ Բնականաբար չենք կարող կառավարել բոլորը։ Սակայն կարող ենք կենտրոնանալ լավ մտքերի վրա, կարող ենք դիտմամբ մեր գործողություններով միայն լավը ստեղծենք, որպեսզի կարողանանք փոխենք մեր կյանքի ընթացքը, որը շատ կարևոր է։ Ուրեմն եւ իմիջիալոց ասեմ, որ դրական մտքերը 100 անգամ ավելի զորավոր են, քան բացասական մտքերը։ 100 բացասական միտք, եթե ունենաք եւ մի դրականը cancel է անում, չեղարկում է 100 բացասականը։ Այսինքն, եթե դուք ունենաք թեկուզ 60,000 միտքն լինի, ուրեմն բացասական, եթե դուք դիտմամբ, ընդհանրապես դրա 10%-ը, 20%-ը դարձնեք դրական, դուք արդեն փոխում եք ձեր կյանքի ընթացքը, որովհետև միտքը դառնում է բառեր, բառերը դառնում են գործողություններ, գործողությունները դառնում են զգացմունքներ եւ զգացմունքները թելադրում են մտքեր։ Ես այս շրջանի մասին հիմա կխոսամ, որովհետև մենք շատ կարևոր է որ դա ուրեմն հասկանանք։ Բայց միջև դա եկեք հասկանանք ինչ ասում Աստվածաշունչը, ինչ ընտրություն է մեզ տալիս Աստված ամեն օր։ 2 Օրինաց 11:26-ի մեջ կարդում ենք, 2 Օրինաց 11:26-ի մեջ. Ես այսօր ահա ձեր առջև դնում եմ օրհնություններ եւ անեծքներ։ Օրհնություն կստանաք, եթե լսեք ձեր Տեր Աստծո պատվիրանները, որոնք ես այսօր պատգամում եմ ձեզ, եւ անեծքներ, եթե չլսեք ձեր Տեր Աստծո պատվիրանները, որոնք ես այսօր պատգամում եմ ձեզ, շեղվեք այդ ճանապարհից եւ ես ցույց տվեցի ձեզ, գնաք, որ ձեզ ցույց տվեցի ես եւ գնաք պաշտեք ձեզ անծանոթ օտար աստվածների։ Այսօրվա աստվածները կարան լինեն լիքը բաներ, սելեբրիտիները կարան լինեն մեր աստվածները, փողը, իշխանությունը, պաշտոնը, ամեն ինչ կարա լինի աստվածներ։ Ու ասում եմ, եթե դուք ուրեմն չանեք ինչ որ ես ձեզ պատվիրել եմ, իսկ մենք գիտենք Աստծո պատվիրանները, լավը, բարին ամեն ինչ Աստծուն է գալիս, ասում կանիծվեք, եթե կատարեք, կօրհնվեք, այսինքն մենք ամեն օր հնարավորություն ունենք ընտրության, կամ օրհնություն, կամ անեծք, կամ օրհնություն, կամ անեծք, եւ կարող ենք դա արձակել մեր կյանքի մեջ։ Ուրեմն մեր մտքերը, մեր բառերը պիտի լինեն միայն հիմնված օրհնությունների վրա, միայն բարի ու positive-ի վրա։ Ուրեմն Աստվածաշունչը հստակ նշում է, որ մեր մտքերը դրա մեջ շատ կարևոր են։ Փիլիպացիներ 4:8-ի մեջ ասում է. Եվ վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությամբ է, ինչ որ պարկեշտություն է, ինչ որ արդարությամբ է, ինչ որ սրբությամբ է, ինչ որ սիրով է, ինչ որ բարի է, բարի համբավով է, ինչ որ առաքինությամբ է, ինչ որ գովությամբ է, այն խորհեցեք։ Տեսեք ինչքան կարևոր է մտքերը ու ասում է, ինչպիսի մտքեր մենք ունենանք, ասում է պարկեշտ, արդարություն, սրբություն, սեր, բարի համբավ, առաքինություն, գոհություն, այս տեսակ մտքեր մենք պիտի ունենանք, որ օրհնվենք, չէ՞ որ ընտրություններ տալիս, չէ՞, ինչ որ կատարեք Աստծո կամքով կօրհնվեք։ Եվ ասում է, ինչ որ ուսանեցիք, ընդունեցեք, լսեցեք եւ տեսեք իր մեջ այն արեք, ես խաղաղության Աստվածը թող լինի ձեզ հետ։ Այսինքն մեր մտքերը, ասում է, այն խորհեցեք, լավ բաներ խորհեցեք, որպեսզի օրհնվեք։ Ուրեմն մի հատ օրինակ բերեմ ու հակառակն էլ է ճիշտ, եթե վատ բաներ խորհեք, վատ բաներ ձեր կյանքում կկատարվեն, որովհետև դուք վախով արդեն ցույց եք տալիս անհավատություն եւ դրանով դուռ եք բացում դիվայն ուժերի ձեր կյանքում։ Ես մի հատ օրինակ պատմեմ ձեզ։ Ուրեմն տարիներ առաջ, մի 5 տարի առաջ մենք պետքա Քանքուն գնայինք իմ ընտանիքով հանգստանալու։ Փոքր ընտանիքով սենց պետքա գնայինք ուրեմն հանգստանալու։
Եվ քանի որ առաջին անգամ էր, որ մենք մեծ խմբով չէինք եթում, փոքր մեր ընտանիքի հետ ենք միայն եթում, ես սկսեցի մի քիչ այտենց ես նայում եմ էլի հեռանկարներ, տեսնեմ որտեղ կարելի է գնալ, կրիմինալը ոնց է, արդյոք հանցագործությունն ինչից պիտի զգուշանաս եւ այլն։ Ես սկսեցի ամբողջ ժամանակս դնել ինտերնետում, կարդալ հանցագործությունների մասին, զբոսաշրջիկների առևանգությունների մասին, գողությունների մասին եւ այլն, եւ ամեն անգամ սարսափում էի այն աստիճան, որ ուզում եմ արդեն չեղարկեի մեր Քանքուն գնալու ուրեմն ուղղագրությունը։ Ուրեմն գնացինք Քանքուն։ Առաջին օրը հենց մեզանից ավտոբուսի մեջ գողացան մեր տեսախցիկը։ Գնացինք այնտեղ ուրեմն այդ պահարանում փակեցինք մեր ուրեմն պայուսակները եւ այլն, որտեղ ջրի տակ էինք գնալու, ուրեմն լողանալու։ Ետ եկա եւ իմ պահոցից բալանիով ինչ որ մեկը բացել էր եւ այնտեղից գողացել էր իմ դրամապանակը, հեռախոսը եւ իմ iPad-ը։ Չգիտեմ, ես այն ժամանակ մի քիչ աշխատանքի sense workaholic էի, ամենտեղ iPad-ս հետը ստանում էի, որ գործանի, աշխատեի ընթացքում։ Remotely, էլի այսպես ասած, ամբողջը տարել էին։ Տենց էլ չկարողացա ես ապացուցեմ, որ եթե իմ պահոցը բացել են, ուրեմն պետք է աշխատողներից մեկը լինի, ով ունի այդ բանալին։ Մի խոսքով տրամադրություն չունենալով գնացինք, հաջորդ օրը ոչ միտեղ չգնացինք, չեղարկեցինք մեր տոմսերը, հետ չվերադարձեցին գումարը այդ տոմսերի, գնացինք ծովը լողանալու եւ եղավ այդ ակուլաների պատմությունը։ Հիշում եք, որ ակուլաները հարձակվել էին իմ ու երեխաներիս վրա, եւ եթե կհիշեք այդ պատմությունը պատմել եմ, ինչպես Աստված մեզ հանեց այդ ծովից ողջ ու առողջ եւ երկու ակուլաներ էին այնտեղ շնաձկեր եւ մեզի վնաս չհասցրեցին։ Եվ այսպես շարունակ վերջացավ այդ ուրեմն ուղևորությունը 4-5 օր էր, ետ ենք գալիս արդեն ու ինքնաթիռը նախ հետ գալուց արդեն երկու երեխաներս ահավոր բարձր տաքության են, այն աստիճան որ ոչ մեկ չի նստում իր նստարանին, երկուսն էլ իմ գիրկն են նստած ու լացում են ու ես քանի որ մոտս քյաշա դրամապանակ չունեմ, չեմ կարող նույնիսկ դեղ առնել, ինձ համար ամերիկացի մի մարդ իր քարտով առավ դեղ ու ջուր, որպեսզի ես տամ երեխաներին, եւ հետո երբ որ եկանք իջանք, ուրեմն ու սամալոտը այնց ցա թափ տալիս, որ ես կարծում եմ, որ ես տեղ չեմ հասնելու, այդ աստիճան վախեցել ես ինքնաթիռի մեջ։ Ու երբ որ ես հասա, ես ասացի փառք ես Տեր Աստված, եկա բարև քերով տուն հասա։ Ասելս առակս ինչ կցուցանեմ, որ երբ որտեղի մտքերն էր, հիշում եք ես վախենում եմ ամեն ինչից, չէ, հանցագործություններից, գողությունից եւ այլն, իմ այդ սաղ պատահեց, ավելի վատ բաներ պատահեց, որովհետեւ մենք մեր մտքերով, մեր կյանք բերում ենք այդ ամենը, մեր վախերով մենք ցույց ենք տալի մեր անհավատությունը Աստծո նկատմամբ, որ չունենք իր պաշտպանությունը, չունենք իր օրհնությունը Եվ դրանով դուռ ենք բացում մեր կյանքում չար ուժերին, որոնք մեր կյանքում ավելի վատ բաներ են մեզ տալիս։ Երբ որ դուք օրհնությունների առաջ եք դուռ բացում, ձեզ համար տասնապատիկ ավելի լավ օրհնություններ են գալիս, դրա օրինակն էլ կբերեմ, բայց երբ որ վատ բաներ եք սպասում, հարյուրապատիկ ավելի վատ բաներ են պատահում ձեզ հետ։ Դրա համար միտքը շատ կարևոր է, ձեր միտքը միշտ Աստծո վրա պահեք, Աստծո հավատքի վրա պահեք, նրա պաշտպանության վրա պահեք, նրա դրականության ներողություն զանգում են, որպեսզի դա ունենաք ձեր կյանքում։ Դրա համար էլ Ֆիլիպացիներ 4:8-ի մեջ ասում է լավ բաներ խորհեցեք, ասում է, որովհետեւ Պողոս առաքյալը ճշմարտություն, պարկեշտություն, արդարություն, սրբություն եւ երկնային բաներ խորհեցեք։ Ահա։ Հիմա մեկ թու Թեսաղոնացիների 5:16-ի մեջ էլ ասում է, մի րոպե գտնեմ դա, ուրախ եղեք միշտ, անդադար աղոթեցեք, ինչպես էլի, ունենաս այդ ամեն ինչը, ինչպես ունենաս ուրեմն քո կյանքում, ուրախ եղեք միշտ, անդադար աղոթեցեք, ամեն ինչում գոհություն մատուցեք, որովհետև այդ է Աստծո կամքը ձեզ համար ի Քրիստոս Հիսուսի, մի հանգցրեք հոգին ասում է, մի արհամարեք մարգարեությունները, փորձեցեք ամեն ինչ, բարի ամուր պահեցեք, հեռու մնացեք բոլոր չար բաներից, ներառյալ չար մտքերից, հեռու մնացեք ամեն տեսակ վախերից, ամեն տեսակ վատ բանից, որ չարը կբերի ձեր մտքի մեջ, որպեսզի ձեր մտքերը հետո դառնան իրավիճակներ ու գործողություններ ձեր կյանքում, հակառակը փակեք, միայն ասում է ուրախ եղեք միշտ, ուրախություն բերեք ձեր կյանք, ուրախ բաներ մտածեք։ Օրինակ, ես ես մի բան եմ ուզում պատմեմ, երեք մի գրիչի պատմություն ոնց որ ասում են, ոչ միայն գրիչի։ Ուրեմն, երբ որ ես իմ աղջկայիդ այդ խոսակցությունը մի քանի օր առաջ ունեցա, հետո եկա ու ասենց մտածում եմ, իմիջիալուց շատ ժամանակ տրամադրեք մտածելու, Աստծո հետ առանձնանալու, մտածելու, որ ինքը ձեզ ցույց տա, ինչ պիտի փոխվի ձեր մեջ։ Ու ես հարցնում եմ, Աստված, ինչ պետքա փոխ։ Ներողություն ինձ զանգում են։ Կա արդյոք մի բան,
որ ես պիտի փոխեմ ինքս իմ մեջ եւ որն է այդ բանը։ Եվ երբ որ ես մտածում եմ, ես հանկարծ հիշեցի։ Ամեն անգամ երբ որ ես բացում եմ իմ պոչտան, իմ հայերեն չեմ կամ այդ բառը ասեմ, mail-ը անգլիացիով խոսացողների համար, միշտ մտածում եմ, որ ինձ հեսա բիլեր են ուղարկելու, այսինքն իմ կոմունալների այդ մուծումների կտրոնները, որ դու պետքա վճարես ուղարկես։ Ակնկալիքս, որ այդտեղ միայն բիլեր են գալիս, դրա համար է դա պահված, դրա համար ես այդ մտքերով եմ գնում բացում եւ բնականաբար այնպիսի բիլեր եմ ստանում, որոնք հետո չեմ հասցնում վճարելը, միշտ ինչ-որ բան անընդհատ ինչ-որ մի բան գալիս է։ Երեք ես ասեցի, գիտես ինչ, ասեցի փոխելու եմ սա եւ ասել եմ, որ իմ մեյլը, այսինքն պոչտան, լավ բաներ ինձ պիտի գան։ Ու ես ասեցի, ես ինձ օրհնում եմ Աստծո զորությամբ չեկով, ոչ թե բիլ պետք է գնամ բացեմ բիլը լինի, պետք է գնամ բացեմ մեջը չեք պիտի լինի եւ ինձ նվեր պիտի լինի կամ նա բացիկ պիտի լինի, ինչ որ մեկը ինձ բացիկ պիտի ուղարկած լինի, ինչ որ լավ բան ինձ ասած լինի։ Երոքան գնում եմ բացում եմ մեյլս եւ սկսում եմ նայել։ Նախ ոչ մի կոմունալ մուծումի, ոչ մի կտրոն մեջը չկար, որ առաջին եզակի բան էր եւ այնտեղ կար չեք $48, ինչ որ միտեղ մուծումը շատ եմ արել, հետ են ուղարկել չեկը, եւ հետո բացեցի մի ուրիշ ուրեմն նամակ, մեջը ինչ որ մի գովազդող կամպանիա էր, որը ինձ համար մեջը գրիչ էր դրել մեր բարեգործականի անունը, վրան գրած, եթե կարող եք կարդալ, մոտավորապես բերեմ, Bold Armenian Women Association, ինձ գրիչ էր ուղարկել, այսինքն համ չեկը ստացա, համ գրիչ ստացա, նվեր ստացա, համ էլ ոչ մի կտրոն մեջը չկար։ Ահա թե մտքերը ինչպիսի ազդեցություն են ունենում ձեր օրվա մեջ։ Ուրեմն լավ բաներ մտածեք, լավ բաներ ակնկալեք, լավ բաներ սպասեք եւ հիշեք, որ այդ օրհնությունները ձեր կյանքում արձակվելու են Աստծո զորությամբ, քանի որ այդ ամենը ձեզ արդեն տրված են, ընդհանրապես պիտի կարողանաք ընդունեք եւ ընդունելու ճանապարհին միշտ կանգնած են մեր բացասական մտքերը։ Ամեն անգամ, երբ որ դուք բացասական մտածում եք, դուք կանգնեցնում եք այն օրհնությունները, որ Աստված ձեզ տվել է, որպեսզի դուք այն ընդունեք եւ դրանք չեն կատարվում ձեր կյանքում, ձեր բացասական մտքերի եւ բառերի պատճառով։ Ուստի շատ անհրաժեշտ է, որպեսզի մենք միշտ լավը ակնկալենք, լավը խոսենք եւ բացենք այդ դռները, որ մեզ արդեն տրված օրհնությունները պարզապես վերցնենք։ Մտքերը դառնում են բառեր, հիշեք, բառերը դառնում են գործողություններ, գործողությունները դառնում են զգացմունքներ եւ զգացմունքները դառնում են մտքեր եւ սկսում են կերտել ձեր կյանքը։ Հիմա օրինակով բացատրեմ։ Ենթադրենք մենք գնում ենք ինչ-որ մի հատ ինտերվյուի, գործի ինտերվյուի։ Եվ սկսում ենք մտքեր ունենալ, վատ մտքեր։ Ով իզուրա Մեկը այդ պաշտոնին մեկը ծանոթի միջոցով պիտի ընդունվի էլի, կարող է ինձի պիտի տանետի, ես մեկա փորձ չունեմ, ճիշտ լավ կրթություն եմ, բայց փող չունեմ, ծանոթել չունեմ, կռիշել չունեմ։ Հետո գնում եք, ճանապարհին եք, հարևան Վարդուշն է հանդիպում, ու ասում է ուր ես գնում, ասենք թե Անի ջան, ենթադրենք, հա։ Հանին ասում է, վարչծա, գործի բան ինտերվյու եմ գնում, ասում է դե հաջողություն քեզ, ասում է վարչծա, գիտեմ արդեն, ծանոթ բան չունեմ, այնքան որ էթում եմ, էլի, տեսեք, մտքերը դարձավ բառեր։ Գնում ես ինտերվյուի, Անին գնում է ինտերվյուի, ինտերվյուն իրան անում եւ Անին բնականաբար արդեն իմիջ այլոց հա պատասխանում, իր լավագույնը չի ներկայացնում, արդեն ամեն ինչ թարս է գնում, Անի կաբլուկ ասենք փոկվում է ճանապարհին, ավտոբուսը ուշանում է, որովհետեւ ինքը արդեն իրա վրա վերցել է, չէ՞, այդ վատ բաները, արդեն վատ բաներ մտածել է։ Ուշացած գնում հասնում է, արդեն ստրեսի մեջ ընկած, չի կարողam լավ պատասխանի, կարող է ինչ-որ տեղը իմիջ այլոց է պատասխանում հեգնանքով, որտեղ ինքը ծանոթ չունի եւ այլն։ Եվ բնականաբար իրան գործի չեն վերցնում։ Դուրս է գալի ու ասում է, ուրեմն սկսում է վատ զգալ, տխրել դրանից ու ասել հիասթափել, ասել տեսար, ես տենցել գիտեի, որ ինձի չէին վերցնելու գործի։ Ու այդ զգացմունքը, այդ տխրությունը բերում է մտքերի, որ գործի ընդունվելու համար անհրաժեշտ է ոչ թե կրթություն, այլ ծանոթ, եւ իր մոտ սկսում է ձևավորվել կյանքի այդ ընթացքը։ Եվ այդ միտքը բերում է վատ հետևանքի մյուս ինտերվյուին, հետո մյուս ինտերվյուին, եւ այսպես շարունակ Անին միշտ անհաջողություններ է սկսում ունենալ գործի այդ ընդունվելու պարագայում։ Եվ սա ասենք մի օրինակ է։ Կարա լինի այս օրինակը ամուսնության մեջ, կարա լինի այս օրինակը բիզնեսի մեջ, հա։ Կարա լինի այս օրինակը ուսման մեջ, կարա լինի, չգիտեմ, Աստծուն հավատքի մեջ։ Ես մեկը չեմ հասկանում Աստվածաշունչը։ Ինչի կարդամ, չէ՞, մտածում ես, չեմ հասկանում ես։
Հետո ասում ես դա բարձրաձայն, չեմ հասկանում ես։ Հետո արդեն քո ձևավորվում է միտքը տնեց, որ Աստվածաշունչը քո համար շատ բարդ գիրք է, ու դու չպետք է կարդաս, որտեղ դու մեկա չես հասկանալու։ Եվ բնականաբար դա բերում է նրան, որ դու չես կարդում Աստվածաշունչը եւ չես ունենում այն գիտելիքները, որ կարող էր հազարապատիկ օրհնություններ բերել քո կյանք, բացել քո կյանքի օրհնությունների դռները, գիտելիք ունենալու պատճառով չես կարողանում փակել անեծքի դռները, չարի դռները, չարի դեմ դռները եւ քո կյանքը դրանից գնում է դեպի վատ ուղղությամբ, այլ ոչ թե հակառակը Աստծո օրհնության ուղղությամբ։ Դրա համար հարկարավոր է մտքի դնել ու ասել, ես հասկանում եմ Աստվածաշունչը, որովհետև Աստված ինձ բացում է դա, Աստված ինձ հետ խոսում է, իմ ուսուցիչը Սուրբ Հոգին է, նա ինձ կասի ինչ է դա նշանակում, ես կաղոթեմ ու ինձ կտրվի, ես կհասկանամ Աստվածաշունչը, ես կհասկանամ ինչպես փակեմ, ուրեմն անեծքի դռները, ինչպես բացեմ օրհնության դռները իմ կյանքում, որովհետև այն արդեն ինձ տված է, որովհետև ես հավատում եմ, որ Աստված ինձ սիրում է եւ նա ամեն ինչով ինձ օրհնել է եւ ներել է ինձ, ուրեմն մտքերը փոխեք ձեր եւ ուշադրություն դարձրեք ձեր զգացմունքներին, ինչպիսի զգացմունքներ եք ունենում օրվա ընթացքում, ձեր զգացմունքները ձեզ ցույց կտան, թե որտեղ են ձեր մտքերը եւ փոխեք ձեր մտքերը, հետեւություն արեք եւ փոխեք ձեր մտքերը, որպեսզի փոխեք այդ իրավիճակի մեջ, լինի դա ամուսնություն, լինի բիզնես եւ այլն, փոխվեն նաեւ ձեր արդյունքները։ Ուրեմն այստեղ գրել եմ, որ ասեմ դες կառավարեք ձեր մտքերը եւ դա իր հետ զորություն է բերում, Աստծո զորությունն է բերում, որ արձակվում է ձեր կյանքի մեջ եւ օրհնեցեք, շատ օրհնեք։ Ձեր բառերը թող միայն օրհնություն լինեն, որովհետեւ օրհնությունը ոչ միայն ուրիշների համար են, այլ ձեր համար են, որովհետեւ օրհնություններով փոխվում է ձեր միտքը, չէ՞, ավելի լավ միտք է դառնում ձեր մեջ եւ այդ օրհնություններով ուրեմն գալիս է օրհնություններ նաեւ ձեր կյանքում, որովհետեւ դուք օրհնություն արձակելով ստանում եք այդպիսի օրհնություն։ Ինչքան շատ օրհնեք, ինքներդ ձեզ օրհնեք, եթե մարդ չեք գտնում օրհնելու, չնայած ես զարմանում եմ, ինչպես կարող է Աստծո կամքով ապրող մարդը մարդ չգտնի օրհնելու, բայց ենթադրենք դուք ոչ մեկի չեք գտնում, ընդ ձեզ օրհնեցեք, օրհնեք ձեր մազերը։ Մի հատ ընկերուհի ունեի, ասում է, ես առավոտյան որ արթնանում եմ, ես օրհնում եմ իմ մազերը, ես օրհնում եմ իմ մարմինը, որ առողջ լինի, ու շատ ճիշտ է անում ինքը, շատ ճիշտ դաս է ինքը ինձ ուսուցանել այդ իմ հավատացյալ ընկերուներից, իմ հավատքի մեջ եղող իմ ընկերուհին։ Այո, դուք կարող եք օրհնել ձեզ առողջությամբ օրհնեք, ձեզ հաջողությամբ օրհնեք, ամեն օր փնտրեք Աստծո ճանապարհն, ասեք Աստված իմ ում ես ուզում, որ այսօր ես օրհնեմ, քո խոսքը ում պիտի ասեմ, որտեվ Աստծո խոսքով ապրողը չի կարող վատ բան իր կյանք բերել, որտեվ դրանք արդեն դրական են, դրանք արդեն լավ են։ Կարդանք թե ել ինչ է ասում Աստվածաշունչը, հա, Աստվածաշունչը ասում է. խնդրեցեք եւ պիտի տրվի ձեզ, այսինքն խնդրիր, ունեցիր հավատք եւ ստացիր։ Երեք քայլ է։ Պետք որ դու այդ օրհնությունը քո կյանքում արձակես։ Խնդրիր, հավատա եւ երրորդը, ուրեմն բանը ստացիր, վերցրու։ Որտեւ շատ ժամանակ մենք խնդրում ենք, հավատում ենք, բայց չենք վերցնում, չգիտենք ինչպես վերցնել։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք նաև կարողանանք վերցնել։ Օրինակ, խնդրեցեք եւ պիտի տրվի ձեզ Աստվածաշնչի մեջ ասում է, ու դա ոչ թե ուղակի բառեր են, այլ դա կատարյալ ճշմարտություն է։ Խնդրեցեք եւ պիտի տրվի ձեզ։ Այնպես ինչպես ես խնդրեցի երեք եւ մեկի տեղ ասի կամ չեք, կամ ինչ որ մի բացի, կամ ինչ որ մի նվեր, երկուսն էլ եղավ այնտեղ, որտեղ Աստված ավելին է տալի, քան դու խնդրում ես։ Ուրեմն խնդրեցեք, հավատացեք եւ պիտի տրվի ձեզ։ Եվ ճիշտ հստակ եղեք ձեր խնդրանքների մեջ, քննեք, ինչ եք խնդրում Աստծուն, հետո խնդրեք, որովհետև կարող կան բաներ, որ Աստծու կամքով չեն, կան բաներ, որ դուք խնդրում եք, որ Աստված երբեք իր բնույթից դուրս ոչ մի բան չի տա ձեզ։ Եթե դուք խնդրեք ինչ-որ մեկի մահը, բնականաբար դա չի տրվելու ձեզ, որովհետև Աստված մահ չի ցանկանում ոչ մեկին, նա բարի է։ Ուրեմն չեք կարող դուք Աստծուց խնդրել մի բան, որ իր բնույթին հակառակ է։ Եվ չեք կարող մի բան խնդրել, որ դուք չեք հասկանում ձեզ համար վատ է, բայց նա գիտի կամ ձեր մոտիվացիան վատ է, եւ Աստված ձեր սիրտը քննելով գիտի, որ մոտիվացիան է ձեր խնդրածի ետևում վատ է, նա չի տալու ձեզ դա։ Ուրեմն ինչ որ մի բան, որ եթե դուք ուզում եք խնդրեք, մի հատ հարցրեք, իսկ ո՞րն է իմ մոտիվացիան, ինչի համար եմ ես սա ուզում, ինքդ քո սիրտը քննիր առաջին հերթին, եւ եթե դա լավ է, եթե դա իրոք Աստծո բնույթի հետ համընդհանուր է, եւ իրոք դա դրական է, ուրեմն խնդրի դա հավատա, որ այն քեզ տրված է եւ ընդունի, որովհետեւ դա քեզ հաստատ կտրվի։
Եվ շատ կոնկրետ եղի քո խնդրանքների մեջ, կոնկրետ ինչ ես ուզում, ինչա, որ Աստծուց ուզում ես, որ ինքը քեզ տա։ Օրինակ, որ ենթադրենք բացում ես կատալոգը, ինչ որ բան ես ուզում պատվիրես, հա, կամ հիմա հեռախոսներում բացում եք, ինչ որ բան է ձեզ պետք, ասենք շոր է պետք։ Եվ նայում եք, դու գիտեք արդեն մոտարպես, ինչպեսի շոր, ինչ գույնի, ինչ սայզի, ինչ է պետք, չէ՞, արդեն հստակ գիտեք ինչ եք ուզում։ Եվ գնում ու պատվիրում եք, ասեք դա։ Հիմա Աստծո հարցում մի քիչ կոպիտ օրինակ եմ բերում, բայց այդպեսին է, դուք պիտի իմանաք ինչ եք ուզում, ինչ գույնի է, ինչի համար, որն է դրա մոտիվացիան։ Եվ հետո երբ որ խնդրում եք, արդեն պատվերն արված է, արդեն ձեր խնդրանքը գրանցված է երկնքում, այսպես ասեմ, դուք արդեն գիտեք, որ այն գալու է ձեզ, չէ՞, որտեղ դուք ինչ որ պատվում եք, այն ձեզ հասնում է։ Ուրեմն պետք է արդեն հավատացած լինեք, որ այն ձեզ տրվելու է։ Եվ երկնային բաներ խնդրեցեք, երկրայինը ժամանակավոր են, երկրային բաներ խնդրեցեք, որտեղ երկրային բաների հետ գալիս են երկնային բաների հետ գալիս են երկնային օրհնությունները, նաև երկրային օրհնությունները։ Օրինակի համար փոխանակ դուք շատ գումար խնդրեք, դրա տեղը խնդրեք Աստծուց տաղանդ։ Ինչ որ մի բանի տաղանդ, որով նաև Աստծուն փառք կբերեք։ Այդ տաղանդի հետ միասին կգա ձեր վրա նաև շնորհք, եւ այդ շնորհքը ձեզ նաև կբերի գումարային հաջողություններ։ Օրինակի համար փոխանակ սեր խնդրեք, Աստծուց խնդրեք երկնային աստվածային սեր, որով դուք կարողանաք սիրել բոլորին, ովքեր որ Աստծո զավակներ են։ Եվ երբ որ դուք արձակեք այդ սերը, ձեզ ավելի շատը կգա եւ ավելի շատ կօրհնվեք։ Եվ սիրո հետ միասին նաև կօրհնվեք ընկերությամբ, հարազատությամբ, լավ ամուսնությամբ, հարմար եւ գեղեցիկ հարաբերություններով ընտանիքի անդամների հետ։ Այսինքն երկնային բաներ խնդրելով կունենաք եւ երկնային եւ երկրային օրհնություններ։ Զգուշ եղեք ինչ եք խնդրում եւ որ դա Աստծո կամքին համընդհանուր լինի։ Այսինքն դուք Աստծո հետ շարժվեք, ոչ թե Աստված ձեզ հետ, ձեր ցանկությամբ, դուք Աստծո հետ, Աստծո կամքով նրա բնույթի մեջ ճիշտ շարժվեք։ Ուրեմն Հռոմեացիներ 12:2-ի մեջ ասում է. Ես աշխարհի կերպարանքին մի կերպարանվեք, այլ նորոգեցեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք լավը եւ թե ինչ է Աստծո կամքը, բարին եւ հաճելին եւ կատարյալը։ Ուրեմն պիտի քննեք, արդյոք ձեր զգացմունքները կամ ձեր ցանկությունները, սիրտը ձեր պիտի քննեք, արդյոք բարի է, արդյոք կատարյալ է, արդյոք լավ է։ Ուրեմն նորոգեցեք ձեր միտքը, նորոգեցեք ձեր սիրտը, որպեսզի Աստծո հետ համընդհանուր ձևով քայլեք։ Առաջին Թեսաղոնացիների 2:3-ի մեջ էլ ասում է. Ահա թե ինչու մենք շարունակ գոհություն ենք տալի Աստծուն, նրա համար, որ մեզնից Աստծո խոսքի լուրն առնելով այն ընդունեցինք, ոչ որպես մարդկային խոսք, այլ ճշմարտապես որպես Աստծո խոսք, որ ներգործում է նաև մեր հավատացյալների մեջ, այսինքն մեր մեջ ովքեր հավատում են։ Այսինքն, եթե դու խնդրել ես ու հավատում ես, պիտի ընդունես, որ դա Աստծո ճշմարիտ խոսքն է ու պիտի կատարվի, այլ տարբերակ չկա, եւ դու այդ հավատքով առաջ շարժվելով կստանաս այն ինչ որ խնդրում ես, այն ինչ բարի է, այն ինչ կատարյալ է, այն ինչ լավ է, այն մյուս խոսքի մեջ էս հիշում եք, չէ՞։ Դրա համար պետք է կարողանաք ուրեմն խնդրել։ Հա, այստեղ գրել եմ Դավիթի օրինակը։ Օրինակ Դավիթը երբ որ հսկայի դեմ դուրս եկավ մարտի, եւ պիտի հավատաք, որովհետեւ հավատքը շատ կարեւոր է, պիտի հավատաք ձեր Աստծուն, որ այն ձեզ արդեն տրված է, շատ կարեւոր է սա, այդ հավատքը ունենալ։ Օրինակ երբ որ Դավիթը գնաց հսկայի դեմ կռվելու, նա չնայեց իրավիճակին, որպես փոքրիկ ինքը հսկայի դեմ կռվելու է գնում, այլ հակառակը նայեց նա, տեսնում եք մտքից է սկսվում ամեն ինչ, իր մտքի մեջ նա տեսավ փոքրիկ հսկայի, որը գնում է ամենակարող Աստծո դեմ, քանի որ Դավիթը հստակ գիտակցում էր ով է ինքը Աստծո մեջ, Աստծո զորությունը գիտեր իր մեջ ինչպիսի արձակում ունի եւ նա ոչ թե նայում էր իրավիճակին, ոչ թե փոքրիկ իրեն մեծ հսկայի դեմ, այլ նայում էր փոքրիկ հսկային ամենակարող Աստծո դեմ։ Այդ զորությունը իր մեջ էր։ Ուրեմն դուք էլ պիտի գիտակցեք, որ դուք Աստծո զավակներ լինելով զորություն ունեք ձեր մեջ եւ ձեր զորությունը ձեր լեզվի վրա է։ Աստվածաշունչը ասում է մահն ու կյանքը լեզվի վրա է։ Ում շատ սիրես, նրա պատուղներն էլ կվաստակես։ Մահը սիրես, վատ բաներ քո կյանք կբերես։
կյանքը սիրես, լավ բաներ քո կյանք կբերես։ Ուրեմն մենակ լավ բաներ մտածեք, որ ձեր լեզվից միայն լավ բաներ, լավ բառեր դուրս գան, որը փոխվի լավ գործողությունների ձեր կյանքի մեջ, որն է ձեզ կտա ամենալավ զգացմունքները, որն էլ կկերտի ձեր լավ մտքերը եւ այսպես շարունակական Որտեվ կյանքը շարժում է, ուրեմն այս շարժումը անընդհատ կատարվում է։ Փոխեք, երբ որ վատ մտքեր եք ունենում, հանկարծ տեսնեք վատ զգացմունքներ ունեք՝ վախ, անհանգստություն, տխրություն, բարկություն, կանգ առեք մի պահ, ստոպ տվեք եւ այդ օղակը կտրեք լավ բաներ մտածելով, ունեցեք լավ մտքեր, որոնք ձեզ միշտ ուրախություն են տալի, ասենք ինչ-որ զվարճալի բաներ, որ կատարվել են ձեր կյանքում, կամ ձեր երեխաների ծնունդը, որով դուք երջանկացել եք, երբ որ առաջին անգամ տեսել եք նա, թող դա լինի ձեր խաղաքարտը, հենց որ օրինակ այդպիսի վատ մտքեր Անմիջապես կանգ առեք, աղոտ կարեք, գոհացեք ինչ որ ունեք, գոհունակությունը ամենալավ զգացմունքներն է մարդու մեջ առաջացնում, եւ հետո հիշեք լավ բաներ, ժպտացեք, լավ երաժշտություն լսեք եւ փոխեք ձեր մտքերի ընթացքը, որովհետեւ վատ մտքերը վատ ավելի վատ բաներ են բերելու ձեր կյանք։ Փոխեք եւ կտեսնեք ինչպես է ամեն ինչ փոխվում ձեր շրջապատում, որտեւ Աստված հավատարիմ սրտերը տեսնելով օրհնում է նրանց եւ տալիս Աստվածային խաղաղություն եւ Աստվածային ուրախություն։ Ուրեմն երբ որ վատ զգացմունքներ ունեք, հաճախ քննեք ձեր զգացմունքները, կանգ առեք մի պահ ու փոխեք ձեր մտքերը, փոխեք ձեր մտքերի ընթացքը աղոթքով, գոհունակությամբ, լավ երաժշտությամբ, հոգևոր երաժշտությամբ եւ կփոխվի նաեւ իրավիճակը, որի մեջ դուք հայտնվել եք։ Թուղթ Եբրայեցիներ 10:11-ի, Եբրայեցիների 11-ի առաջին խոսքը ասում է. Ինչ է հավատը, եթե ոչ հուսացած բաների հաստատում եւ ապացույց այն բաների, որոնք չեն երևում։ Այսինքն, որոնք ծնվում են ընդհանրապես մտքից, բայց հավատքով հաստատվում են քո կյանքում։ Սա շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, որ մենք հավատքով ենք մենք մեր կյանքը բերում այդ ամենը։ Իսկ ինչպես ստանալ, ինչպես վերցնել, հա, վերցնելու հետ շատ մարդիկ խնդիրներ ունեն։ Ձեր գործողություններով վերցրեք։ Այսինքն, եթե դուք ինչ-որ բանի համար աղոթել եք ու գիտեք, որ ձեզ տրված է, հաստատված է Աստծո խոսքով այդ օրհնությունը ձեր կյանքում արձակված է, վերցրեք դա, սկսեք զգալ այդպիսին, սկսեք գործել, ձեր գործողությունով շնորհակալություն հայտնել, Աստծուն փառաբանել, որ ձեր կյանքում դա արդեն տրված է։ Ինչքան է ժամանակ, որ դա շահի ձեր կյանքում գա, ակնթարթային մի օրվա մեջ, ինչպես իմ պարագայում կատարվեց, թե մի տարվա մեջ, թե 2 տարվա մեջ, չհանձնվեք, ձեր հավատքը չթուլացնեք, անընդհատ փառաբանեք ու գոհացեք Աստծուն, որ այն ձեր կյանքում կատարվել է։ Եթե դուք մի բան ուզեցիք, երկրորդ անգամ էլի մի ուզեք, որովհետև դա նշանակում է դու մի բանը կատալոգից 2 անգամ անընդհատ չես պատվիրում ու հավատում ես, որ դա ստանալու ես, չէ՞։ Դրա համար ավելի լավ է նորից խնդրելու փոխարեն հակառակը գոհացեք Աստծուց, շնորհակալություն հայտնեք Աստծուց, փառաբանեք նրան, զգացեք ձեզ այդպիսին, ինչի համար որ դուք խնդրել եք, զգացմունքները շարժիչ ուժ են ձեր մտքերի, զգացմունքներով ձեր մտքերը միշտ պոզիտիվ վրա դրեք եւ չկասկածեք, հենց որ կասկածեցիք, ձեր ամբողջ աշխատանքը հավատքի ջուրն է գնում, նորից եք սկսում 0 կետից, դրա համար Կասկածը չթողեք մտնի ձեր սիրտ, փակեք կասկածի ճանապարհները, որ սատանան ձեր առաջ կբերի։ Հուսով եմ ինչ-որ ձևով ինչ-որ մեկիդ օգնեց սա, ես ինքս ամեն օր փոքր բաներով ես փորձում եմ, ինչպես է սա իմ կյանքի մեջ, ուրեմն ազդում եւ փոքր երևույթներով եւ զորացնում եմ իմ հավատքը։ Դուք էլ արեք, սկզբից փոքր բաներ խնդրեք, ու տեսեք, արդյոք դա կատարվում է ձեր կյանքում։ Ձեր հավատքը գործողության մեջ դրեք, փառաբանություն արեք, գոհունակություն արեք, փոխեք ձեր մտքերը եւ տեսեք, թե մի որոշ ժամանակ անց ինչքան բան է փոխվելու ձեր կյանքում, որովհետեւ ձեր մտքերը, ձեր խոսքերը, ձեր գործողությունները եւ հետո ձեր զգացմունքները ամբողջությամբ կառավարվում է ձեր կյանքը, ձեր մտքերի հետևանքն է ձեր կյանքը, ինչ որ դուք այսօր ունեք, քննեք ձեր կյանքը, ինչ ունեք եւ տեսեք ինչ մտքերի հետևանքով է ձեր կյանքում եկել դա, լինի լավ բան թե վատ բան եւ լավ բաներից դասեր քաղեք, օգտագործեք մյուս իրավիճակների վրա, վատ բաներից արգելեք, քննեք ձեր կյանքը, արգելեք այդ մտքերը ձեր մեջ եւ
լավը միայն արձակեք, իսկ լավը դա Աստված է, իսկ սերը դա Աստված է, իսկ օրհնությունը դա Աստված է ու նրանից է գալիս։ Ուրեմն ձեր միտքը ինչքան կարաք Աստծո վրա պահեք, ինչքան շատ կարաք, այնքան շատ աղոթեք, այնքան շատ հոգևոր երգեր լսեք, այնքան շատ փառաբանեք, այնքան շատ գոհացեք ձեր կյանքում ունեցած ամեն բանի համար, նույնիսկ աննշան թվացող բաների համար։ Շնորհակալ եղեք եւ փառաբանեք Աստծուն ու տեսեք ինչքան շատ առիթ եք ունենալու դա անընդհատ անելու։ Այսքանը սիրում եմ ձեզ բոլորիդ աստվածային սիրով, Աստված օրհնի բոլորիդ, բացի բոլորիդ մտքերը, նորոգի բոլորիդ մտքերը եւ ձեր լավ մտքերով փոխի ձեր բոլորի կյանքը շրջադարձային դու դեպի լավը ու դեպի բարին ու դեպի սրբությունը եւ չմոռանաք երկնային բաներ խնդրել Աստծո թագավորություն, աստվածային խաղաղություն, աստվածային ուրախություն, աստվածային սեր եւ Աստծո գործի մեջ մեծ ու կարեւոր մասնակցություն։ Սա ամենակարևորն է, անպայման խնդրեք ու տեսեք ձեր կյանքում ինչքան բաներ են փոխում։ Շնորհակալություն ձեզ, որ նայում եք եւ փառք Աստծուն ամեն ինչի համար։ Հաջողություն ձեզ։